Անի համայնքի ղեկավարի կողմնակիցներն ի պատասխան նրա դեմ բողոքի ակցիայի առավոտից փակել են Գյումրի Մարալիկ ավտոճանապարհը։ Նրանք պահանջում են, որ հակառակ կողմը համայնքապետ Արտակ Գևորքյանին չխանգարի աշխատել։ Իրանք չեն ընտրել, որ իրանք էլ հանում են, մի ձայնով չին դրվել, ինքը 4050 ձայնը ժողովրդի կողմից ստացե, մի ձայնով նրանք չեն կարողանա։ Երբ որ բացեցին ճանապարհը, այն ժամ քաղաքապետարանը նոր կհրաժարվեն, ճանապարհը կբացենք։ Բացեցին համայնքապետարանի դռները, կբացվի ճանապարհը, չբացեցին փակ եմենալու։ Այնտեղ հավաքվածները իրենց մեջ յուրաքանչյուրը տեսնում է աթորա պաշտություն։ Այդ աթորը արդեն վաղուց ընդրությունը անցել է 11 ամիս առաջ համայնքների խոշորացման արդյունքում, եւ խոշորացման արդյունքում Անի համայնքի ազգաբնակչությունը բարձր վստահությամբ իր ունեցած քվեն տվել է Արդակ Գևորքյանին։ Երրորդ օրն է Գևորքյանի հրաժարականը պահանջող գյուղացիներն էլ փակել են Մարալիկում գտնվող համայնքապետարանի մուտքն ու չեն թողնում, որ համայնքի ղեկավարն ու աշխատակիցները մտնեն շենք։ Մենք ունենք ստակ պահանջ, պահանջում ենք նրա հրաժարականը, ուրիշ ոչ մի բան։ Թավշյա հեղափոխությունից հետո բնակիչները, հասկանալով, որ վերջապես իրենց ազատ կամքը դրսևորելու ժամանակն է հասունացել, դուրս եկան հանրապետական ղեկավար Արտակ Գևորքյանի դեմ եւ տարբեր ակցիաներով, տարբեր գործողություններով փորձեցին համատեղել ժողովրդի ուժերը ցանկությունը նպատակը իրականացնելու համար։ Սակայն չգտնելով վերջնական պատասխաններ, սա եւս ակցիայի մի մասը կազմեց։ Շիրակի մարզպետի տեղակալ Արամ Էլիկջանյանը կողմերին առաջարկել է երկխոսել, սակայն նրա առաջարկը մերժվել է։ Նա կողմերին հորդորել է բացել ճանապարհն ու կարգավորել համայնքապետարանի բնականոն աշխատանքը։ Իմ կողմից կոնկրետ հորդորվել է, որպեսզի որևէ կերպ աշխատակիցների կողմից միջպետական ճանապարհը չփակվի եւ նմանատիպ կերպով հարցը չի լուծվում, եւ ասել ենք, որ մենք բանակցել ենք նաեւ մյուս կողմի հետ, որպեսզի համայնքապետարանի աշխատողները եւ ծառայության աշխատակիցները հնարավորություն ունենան առավոտյան իրենց աշխատանքը կազմակերպել։ Արտակ Գևորքյանի կողմնակիցների խոսքով համայնքապետարանում գործող 6 հիմնարկություններ հրաժարականը պահանջողների բողոքի ակցիայի պատճառով մատնվել են պարապուրթի։ Նրանք պնդում են, որ Շիրակի մարզպետարանն ու կառավարությունն անհապաղ պետք է միջամտեն ու խնդրին իրավական լուծում տան, հակառակ դեպքում կփակեն Երևան-Գյումրի միջպետական ճանապարհը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, ժամը լրատվական։